Ելույթի համար Լևոն Զուրաբյան, համեցեք պարոն Զուրաբյան։ Հարգելի խորհրդարան, մենք քննարկում ենք կուսակցությունների մասին օրենքը, և ես կարծում եմ, որ կուսակցական համակարգի կայացման համար ամենաառանցքային հարցը դա պետական ֆինանսավորումն է, ամենաառանցքային հարցը։ Աշխարհում դուք չեք գտնի ժողովրդավարական լուրջ կայացած երկիր, լուրջ կայացած կուսակցական համակարգով, որտեղ պետությունը նման պետական ֆինանսական աջակցություն չի տալիս կուսակցություններին։ Եվ դա պատահական չէ, որովհետև կուսակցական համակարգի կայացվածությունը մի բան է, որը իսկապես առանցքային նշանակություն ունի որևէ պետության արդյունավետության համար։ Դուք ինքներդ էիք մեզ համոզում սահմանադրական հանրաքվեի ժամանակ, ասելով, որ մենք ուզում ենք այս սահմանադրական փոփոխություններով ամրապնդել Հայաստանի քաղաքական համակարգը, ուժեղացնել կուսակցությունների դերը։ Դուք չէիք ասում այդ ամենը, դուք էիք ասում։ Եվ գիտեք ինչ, կուսակցական համակարգի ուժեղացումը իսկապես կարևորագույն խնդիր է, որովհետև կուսակցությունները ժողովրդավարական երկրում, դրանք ըստ էության որոշումների ընդունման, մշակման լաբորատորիաներ են։ Եվ եթե այդ լաբորատորիաները ցածրորակ լաբորատորիաներ են, եթե դրանք չեն կարողանում գործել, ուրեմն վտանգված է առաջին հերթին հենց պետությունը և կառավարումը երկրում։ Այսինքն, ընդամենը մենք մի բան պետք է հասկանանք, որ կուսակցական համակարգի և ուժեղ կուսակցությունների առկայությունը և անկախ կուսակցությունների առկայությունը երկրում, դա այդ երկրի կայունության, հասունության, զարգացման ամենակարևոր երաշխիքն է։ Իսկ դրա համար մենք ասում ենք, ընդամենը պետությունը պետք է մշակեր մի քաղաքականություն, որով ուժեղացներ այդ կուսակցական համակարգը։ Հիմա ձեզ հարց ենք տալիս, այն առաջարկը, որ մենք արել ենք, եթե հիմնենք այդ առաջարկը 2017 թվականի ապրիլի ազգային ժողովի ընտրություններում, ասենք 1 միլիոն ընտրողի մասնակցության վրա, իսկ ես վստահ եմ, որ 1 միլիոնից ավել մասնակցություն չի լինի, որովհետև այս անգամ ընտրությունները կանցնեն մի այնպիսի օրենքով, որը բացառում է ուրիշի փոխարեն քվեարկությունը, որը բացառում է տեղամասերում լուրջ ընտրակեղծարարությունը, և սա նշանակում է հետևյալը, որ այն ուրջացված թվերը, որ դուք ժամանակին հրապարակում էիք, կապված ընտրությունների հետ, 1.5 միլիոն, 1.6 միլիոն, որոնք բացարձակ աբսուրդ էին, այդ թվերը չեն գործելու։ Գործելու են, իրականում գալու է ընտրությունների մոտ 1 միլիոն ընտրող։ Բայց սա կարևոր չի, մենք կարող ենք այդ ընդունել նաև ձեր թիվը, 1.5 միլիոն ընտրողի թիվը։ Ուղղակի հաշվարկը առաջ տանելու համար ասենք ընդունենք որպես բազիսային թիվ 1 միլիոն ընտրողի թիվը։ Եվ ուրեմն մեր առաջարկված ֆինանսավորման պետական ստացվում էր, որ ընդամենը պետությունը պետք է տա կուսակցություններին ընդամենը 1 միլիարդ դրամ գումար կուսակցությունների զարգացման համար, ուղիղ համատական ընտրություններում հավաքված իրենց ձայներին։ Սա ինչ է, սա ընդամենը 2 միլիոն դոլարի հարց է, և պարզվում է, որ մեր պետությունը չունի 2 միլիոն դոլար մեր պետության համար այսքան կարևոր, այսքան կենսական հարցի համար, ինչպիսին է կուսակցությունների կայացումը։ Ինչ ա ստացվում, հիմա տեսեք դուք ինչ եք առաջարկում։ Հա, ի դեպ, եթե այս համակարգը գործեր, սա իսկապես լուրջ բան էր, որովհետև անգամ ամենափոքր
գումար ստացած կուսակցությունը, ասենք 3% անցած կուսակցությունը կստանար մոտավորապես 30 միլիոն դրամ տարեկան, իսկ դա արդեն բավականին լուրջ գումար է, որով այդ կուսակցությունը կարողանար եւ մասնաճյուղեր բացել ամբողջ Հայաստանով եւ գործունեություն տանել պատշաճ լուրջ կուսակցությանը։ Իսկ դուք ինչ եք առաջարկում։ Դուք առաջարկում եք, որ կուսակցությունները ստանան ընդամենը ըստ այդ հաշվարկի 40 միլիոն դրամ։ Այսինքն ամբողջ կուսակցական համակարգին դուք տալիս եք 80,000 դոլար։ Դա կներեք, ծիծաղելի է։ Մի պարզ հաշվարկ անեմ, եթե Հայազգային կոնգրեսը այս ընտրությունում օրինակի համար հավաքում է 20% ձայն, ստացվում է, որ համաձայն ձեր ներկայացված նախագծի Հայազգային կոնգրեսը կամ որևէ այլ կուսակցություն, որը հաղթարել է 20% շեմը կամ 20% ձայն է հավաքել, ստանալու է ընդամենը 8 միլիոն դրամ տարեկան, այսինքն 600,000 դրամ ամսական, մի պատգամավորի աշխատավարձ։ Եվ դուք լուրջ մտածում եք, որ նման ֆինանսական ներդրումներով հնարավոր է Հայաստանում կայացնել կուսակցական համակարգ։ Ես կարծում եմ, դուք լուրջ մարդիկ եք, դուք այդպես չեք կարծում։ Եվ ուրեմն այս պարզ հաշվարկը ցույց է տալիս, եւ նաեւ մեր բոլորիս հավատը առայն, որ դուք այնուամենայնիվ լուրջ մարդիկ եք, ցույց է տալիս, որ դուք սա անում եք միտումնավոր։ Ես չեմ կարծում, որ իսկապես մեր պետությունը այն վիճակում է, որ այսպիսի կարևոր խնդրի համար չունի 2 միլիոն դոլար։ Չեմ կարծում։ Եվ ուրեմն ինչ է ստացվում։ Ստացվում է, որ դուք միտումնավոր, այո, չեք գնում այս հարցի լուծման, միայն մեկ նպատակով, որովհետև դուք ուզում եք կուսակցությունները պահեք կախված ավտորիտար այս ռեժիմից, օլիգարխներից։ Դուք չեք ուզում, որ կուսակցությունները կայանան որպես անկախ հաստատություններ, որոնք կարող են լուրջ քաղաքականություն մշակեն եւ ներկայացնեն մեր ժողովրդին, որ կարողանան լուրջ քարոզարշավ տանեն։ Դուք այդ ամենը չեք ուզում։ Ուրեմն այս օրենքի անունն է ինչքան ուզում եք լիբերալ դրեք ու բոլոր այլ ցուցանիշներով ինչքան ուզում եք ազատականացրեք ձեր քաղաքականությունը։ Եթե այս մի հարցով դուք խեղդում եք կուսակցություններին, սա նշանակում է, որ ձեր այդ լիբերալ օրենքը մի գրոշի արժեք չունի։ Իրականությունը հետևյալն է. Դուք փաստորեն այս օրենքով փորձում եք դատապարտել մեր ժողովրդին միակուսակցական համակարգի, այն էլ շատ վատ որակի միակուսակցական համակարգի, իրականում միակուսակցական օլիգարխիկ համակարգի, որովհետև ձեր մշակված այս օրենքով իրականում Հայաստանում պետք է որ կարողանան գոյատևել եւ գործունեություն իրականացնել միայն իշխող կուսակցությունը եւ նրա սատելիտները, ովքեր ֆինանսավորում են օլիգարխների կողմից։ Ուրիշ ոչ մի բան դուք չեք նախատեսում ձեր քաղաքականությամբ։ Սա խայտառակություն է, ձեռառնոցի է եւ բնականաբար նման օրենքի օգտին ոչ մի ժողովրդավարության ճակատագրով մտահոգ որևէ մարդ չի կարող քվեարկել։ Շնորհակալություն։ Արգելի գործընկերներ, ելույթները ավարտվեցին։ Հա, պան Զորավյան, ճիշտ հասկացա, շնորհակալություն։ Մենք անցնում ենք եզրափակիչ ելույթի, Տիկինովանսյան, համեցեք ձեր եզրափակիչ ելույթի համար։ Վերջին ելույթից սկսեմ, բայց առանց անուն տալու, որ հետո նորից վարման կարգով ձայն չպահանջեք։ Եթե ուզում էիք հիմնավորել, թե ինչու եք դեմ քվեարկելու օրենքին, ձեր մոտ չստացվեց։ Չստացվեց մի պարզ պատճառով, որովհետև մենք առաջարկներ կային, որոնք ընդունել էինք, իսկ ձեր աստղաբաշխական գումարները կուսակցությունների զարգացման հնարավոր տեսլականի շրջանակներում չէինք կարող ընդունել։ Եվ ես սկզբի համար ձեզ ուզում եմ առաջարկել կարդալ կուսակցությունների օրենքի 26-րդ հոդվացի 2-րդ մասը եւ բանաձևը մասնավորապես։ Իսկ ով է ասել, որ մասնակցությունն է դրվում ձեր ֆինանսավորման հիմքում։ Մի հատ կկարդակ բանաձևը, եթե առաջարկեմ ներկայացնում, էլի։ Այսինքն, մենք այնտեղ գրել ենք ընտրական ցուցակներում ընդգրկված քաղաքացիներին, ոչ թե մասնակցողներին,
Այդ նշանակում է ձեր հաշվարկը նվազագույնը 3 անգամ սխալ է։ Հավաքված գումարած, գումարած են գումարը, որը մենք նախատեսում ենք ավելացնել, 3 անգամ նվազագույնը սխալվեցիք։ Ի վնաս ձեզ։ Իդեպ, նշանակում է, ես առաջարկում եմ քաղաքական ամբիոնը իհարկե քաղաքական ելույթների համար է առաջին հերթին, բայց նաև նրա համար, որպեսզի սխալ տեղեկատվություն չհնչեցվի, տեղեկատվությունը կառուցած բանաձևը, հետևություններն ու եզրահանգումները ամբողջությամբ իրականությանը չէին համապատասխանում։ Եվ միայն սա ես չի, որ կփաստեմ։ Եթե նորից եմ ուզում կրկնեմ, ուզում էիք ասել, որ դուք դեմ եք քվեարկելու, շատ լավ հնչեցրեցիք։ Բայց մի ասեք, որ օրենքը վատն է, դուք չեք լիբերալացնում, կամ լիբերալացնում եք, բայց միայն այս դրույթով չգիտեմ ինչ վիճակի եք հասցնում։ Նախ, բացի դրանից ընտրությունների արդյունքներով արդեն որոշել եք, թե ով է իշխանական, ով է ոչ իշխանական, որ արդեն գումարների բաժանումն էլ իր հերթին եք տեղանում։ Ախր ամեն ինչ օրենքի տրամաբանության շրջանակներում էլ եկեք խոսենք։ Ինչևէ, մի բան ակնհայտ է, բացի քաղաքական եզրահանգումների ոչ ճիշտ լինելուց, նաև փաստական հանգամանքներն են ոչ ճիշտ ներկայացվում ու դրա վրա կառուցվում։ Հարգելի գործընկերներ, թույլ տվեք անդրադառնալ նաև պանն Հարությունյանի, Խոսրով Հարությունյանի մի քանի ուրեմն դիտարկումներին։ Ուրեմն առաջին դիտարկումը, որը ներկայացվեց եւ պարոն Բաբուխանյանի կողմից էլ ներկայացվեց, ես քվեարկության հենց այդ տարբերակով կդնեմ։ Դահլիճում չեն, դրա համար հանգիստ հնչեցնում եմ Տիկին Նաղդավյան։ Ուրեմն առաջին կարճ լինեմ ուղղակի, հա, ես կհստակեցնեմ, որ կասեցման այդ հարցը վերաբերում է բացառապես կուսակցության մասնակցության ձևերը ըստ էության, թե ինքնուրույն, թե դաշինքներով եւ թե այլ կուսակցությունների կազմում։ Այստեղ արդեն այդ ամբողջ խնդիրը դուրս է գալիս։ Մնացածը խոսում է այն մասին, որ քաղաքականապես տվյալ կուսակցությունը անզոր է, անկարող է մասնակցել որևէ ձևով, որևէ ձևաչափով։ Եթե ոչ ինքնուրույն է, ոչ դաշինքի կազմում է, ոչ էլ այլ կուսակցության հետ է մասնակցում, կներեք էլի, բա այդ դեպքում քաղաքական իր մասնակցությունը ինչպես եւ ինչով պիտի արտահայտված լինի։ Բա ինչի համար է, որ ինքը 4 ընտրություն ստացվում է, ոչ մեկին չի մասնակցում։ Դրա համար մենք չենք էլ լուծարում։ Ընդհանրապես ասում ենք, որ վրա կհասնի սանկցիա, դա այն է, որ նվիրատվությունների տեսքով չեք ստանա նվիրատվությունների եւ այլն, ընդհանրապես որպես իրավաբանական անձ կորոշեք դեր հետագա ճակատագիրը։ Լուծարման գործընթացի հետ կապված կարծես հարցադրումներ չկան եւ վերջին հարցը կրկին սահմանադրական է։ Ես դեմ չեմ, ես ինքս էլ կողմ եմ, որ եթե կուսակցության գործունեությունը արգելվել է, տվյալ կուսակցության падգամավորը ըստ էության տրամաբանական է, որ ինքը չպիտի գործունեություն իրականացնել, բայց ցավոք սրտի կամ բարեբախտաբար, չգիտեմ ոնց կուզեք գնահատականը հնչեցրեք, սահմանադրությամբ սպառի չեն սահմանված հիմքերը падգամավորի լիազորությունների դադարեցման եւ չկա այդ հիմքը։ Եվ դրա համար էլ, եթե կուսակցության գործունեությունն արգելվել է, կուսակցությունն է դադարեցնում իր գործունեությունը։ Այդուհանդերձ, ամփոփելով, շնորհակալություն եմ ուզում հայտնել բոլոր այն падգամավորներին, որոնք ներկայացրել էին առաջարկներ։ Այդ առաջարկների հիման վրա այս նախագիծը լրամշակվեց։ Լրամշակվեց շատ, այսպես ասենք, դրական լույսի ներքո եւ սկզբունքորեն ոչ միայն իմ գնահատմամբ կամ մեր գնահատմամբ, ամբողջությամբ համապատասխանում է այն չափանիշներին, որը մենք ցանկանում էինք որդեգրել։ Ակնկալելու եմ ձեր կողմ քվեարկությունը կամ դրական վերաբերմունք այս նախագծին, որը սկզբունքային հայեցակարգային մթնոլորտ փոխելու միտում ունի քաղաքական դաշտի դերակատարների առումով։ Շնորհակալություն։